Այսօր Գեղարքունիքում 600-ին ծառայողների գերի վերցնելով Ադրբեջանը այդ թվում նաև դեմարշ է անում Իրանին, որի արտգործնախարարը երեկ ավարտեց անվտանգային օրակարգով այցը Հայաստան և Ադրբեջան։ Այն կոչված էր սահմանային լարվածության ֆոնին կողմերին ևս մեկ անգամ հիշեցնելու Իրանի կարմիր գծերի մասին։ Իրանը վերջին շրջանում մեծացրել է իր տարածաշրջանային ակտիվությունը, Թեհրանը խնդիր ունի բալանսավորելու Թուրքիային, որի դիրքերը Հարավային Կովկասում էականորեն ամրապնդվել են 44-օրյա պատերազմի արդյունքներում։ Թեհրանը բավականին զգայուն է Սյունիքում տեղի ունեցող զարգացումների և մասնավորապես Ադրբեջանի արևմտյան շրջանները Նախիջևանին կապող ճանապարհների վերագործարկման հարցում։ Թեև Հայաստանի իշխանությունները պնդում են, որ այստեղ որևէ միջանցքային տրամաբանություն չի քննարկվում, սակայն նոյեմբերի 10-ի Եռակողմ հայտարարության մեջ այդ ճանապարհների վերաբերյալ տեղ գտած ձևակերպումները հստակ ցույց են տալիս, որ խոսքը զուտ ապաշրջափակման մասին չէ։ Այս համատեքստում բավականին հետաքրքիր է Իրանի արտգործնախարարի Երևանում արած շեշտադրումները։ Զարիֆը մասնավորապես հայտարարեց, որ Իրանը շահագրգռված է Հայաստանի տարածքային ամբողջականության լիարժեք պահպանման և ապահովման հարցում։ Այս ձևակերպումը ըստ էության պատահական չէ և ցույց է տալիս, որ այսօր Իրանը մտավախություններ ունի ոչ միայն Հայաստանի սահմանների անկախտելիության, այլ նաև Հայաստանի տարածքի նկատմամբ մեր իրական ինքնիշխանության ապահովման հետ կապված։ Իրանի համար թուրք-ադրբեջանական տանդեմի ուժեղացումը Սյունիքում առաջացնում է աշխարհաքաղաքական և լոգիստիկ լուրջ խնդիրներ։ Թեհրանը շահագրգռված է Պարսից ծոցը սև ծովին կապող հյուսիս հարավ ճանապարհը, որը անցնում է Սյունիքով, զերծ պահել թուրքական ազդեցությունից։ Այս հարցում ընդ որում Իրանի շահագրգռվածությունը կիսում է նաև Չինաստանը և Հնդկաստանը։ Հնդկաստանի դեսպանը Իրանում դեռ մարտին հայտարարեց, որ Նյու Դելին ծրագրում է Հնդկական օվկիանոսը Եվրասիային կապել հենց Հայաստանի տարածքով։ Այսօր փաստորեն Հայաստանը վերածվել է մի շարք երկրների աշխարհաքաղաքական շահերի բախման թաթերաբեմի, ինչն էականորեն մեծացնում է մեր առջև ծառացած խնդիրները։ Սակայն Հայաստանի գործող իշխանությունները այդ մարտահրավերները և խնդիրները նվազեցնելու փոխարեն շարունակում են իրենց վերարտադրման նպատակով խաղալ տարածաշրջանային դերակատարների և ուժային կենտրոնների շահերի բախման վրա, մեզ համար իրավիճակը դարձնելով էլ ավելի պայթյունավտանգ։ Հասմիկ Վարդանյան, Հայացք վերլուծական կենտրոն, Արմեդիայի համար։